Միայն մի թուլություն չեմ կարողանում քեզ ներել, մարդկային ցեղին պատկանելու քո թերությունը։ Դե, դա ուղղելի թերությունը։ Քեզ չի հետաքրքրում, թե ով քեզ մատնողը։ Այդպես մի նայի, ես չեմ։ Ես այս դեպքում ընդամենը Ալբինոսի մատնիչն եմ։ Ոլ դու մարդկան չես ճանաչում, այդ դա արդեն անուղղելի թերություն է։ Մատնիչ, Ալբինոսի մատնիչ։ Իմը գոյություն չունեցող մեռած աստվածներն են։ Իսկ ես չեմ ուզում հավատալ քո աստծուն։ Ինչպես ձեր մարդները ասում, աստված մեռել է, չի ասում ինչից։ Բարությունն անպաշտպան է։ Սուլա, գուցե փոր կապությունից, կալաց ինչ-ինչի վատությունից։ Սուլա, Սուլա, երբ աչքիցս հեռու ես, ես քեզ ճիշտ եմ ընկալում, ինչու ես ճգնում չափից ավելի լկտի երևալ, ուզած դե ինչ է, Ուզածս է, ինչ կարող է ուզել, դուրս ընգած կինը տղամարդուս, ինչ կարող է ուզել, դուրս ընգած կինը տղամարդուս, իզուր ես կարմերում լի, ուզածս ուժ է, Սուլա, դու ուժեղ մարդ ես, զայնըդ, դու էիս պակաս, ես մարդ չեմ։ Ես ռնգեղ ջուր եմ, որ ամբողջ թափով սլանում է դեպի անդունդ։ Իսկ դուք բոլորդ վրաս կպած թրջուններ եք։ Ուղի ոչինչ չասես, խնդրում եմ, ես հարգում եմ քո լռությունը։